Barem ze zbare kamner, jeterum noriz radik showna. Esor batema len laganci onike. Գնացին գարաջ։ Ելի հանդիսատես, քանի որ ալամ աշխարը սրան անդրադարձավ, մենք չենք կարա տես պրոստը շրջանցենք, ու մետ կարշ կադր ենք սարքել ես թեմայով։ Աշխարը ծուրդ է ու խապուսի է, Եհովայի սերը դու միշ վարպահ է։ Լենգանցի ունի գկսը, պաստորեն բորատինում վրացի է, հա։ Ասմա, բայց ինչից եզրակացրի քիթը մեծա դրամը, դո չէ ապճան, կլուխն է պետից։ Ես Սոնիկը մի հատ աղջիկը տենում, ասմա, քուր ջան, անունը ինչ է։ Ասմա, Հայաստան, ու հայ մեռնիմ քու ռայոններին։ Ես ընգերը Սոնիկին, ասմա, Սոնիկ, ռուսերեն ինչ ըխկսեն, թրի, թրի, թրվրա։ Մտածում, մտածում, ասմա, կեղնի, լետայ, լետայ, լետրտայ։ Ես լեննականցի Սոնիկը, ընգերոջ հետ ոպշում գնում են Ֆրանսիա, մտնում են սրճարան, լեզու չգիտեն, չգիտեն, ոնց պատվիրեն, բան։ Սոնիկը ֆռում, ասմա, ապճան, սպասի, ինչ պետք է, ես կսեմ։ Լանգը տալիս են, ես աֆիցիանտը գալիս է, ասմա, լյա հաց, լյա խորված, լյա սուրճ։ Սնց իրանից կողքով նայում, այլ ինգերոջը։ Մեկը մի 15 րոպեից ես մատուցողը ոպշում պատվերը բերում այլ։ Սնգերը ֆռում Սոնիկին, ասմա, ծուապ ճան, ախեր դու լեզու չի դեր, էտի ինչ ախսի, որ ես սայլուգ ազգցավ տերեց։ Մեկը լես աֆիցիանտը ֆռում, ասմա, լյա հայ չեղնեի, լյա ոտերը սկուտեիք։ Ես Սոնիկեն ստում Երևանից հյուրեր են գալի, երեխեք են ելնում մեջները, էլի ես երեխեքը չարություն են անում, ես Սոնիկը ֆռում, ասմա, մի կերեք։ Ես երեխեքը ֆռում, ասմա, Սոնիկ հոպար, ինչ չուտ ենք, ասմա, չեմ ասում մի կերեք, ասեմ գը չարություն մի կերեք։ Արա ես լեննականցի Սոնիկ ես տուն հյուրեր են գալի, ոպշում ես սրան ստումներ ուտելու բան չի լնում, էթում է խանութիս նիսյա տալիքով բանը վառնում, բանման են բերում, դնում սրան ստելը, արա կիշկի նման հարցակվում են, սկսում են ուտել, մեկը կնիկը ֆռում, ասմա, կերեք, կերեք, անու շերմի, թե ուզում եք վարտություն ենեք, եկուցե լեկեք։ Ես Սոնիկը գալիս է ոպշում մեկի տուն հյուր, սրանք էլ հավ մավ են ունենում էլի ոպշում, հաց են դնում, ուտում է մեկ էլ, ասմա, վայ վարեգը, վարեգը, ես դը չեն ջոգում ինչ ասում, որ ասմա երևի վարեգ ասիրտ ուզում էլի, վարեգ հավին բրնում, մորդում են աղպեր, խոլուված են անում, բերում, դնում են դեմը, ես յուտումը տակ հալում էլի, վարեգը, վարեգը, ես տանտերն, ասմա, այց հավտանեմ նոր վարեգին մորդին, խոլուված արինք, տերինք, տերինք, տեմըտ, ասմա, ծուապճան, շար ես, խելքըտ ետ ես տվե, ես կասեմ տակ հա, վարեգը։ Ես Սոնիկին հարցնեմ, ասմա, որ մրսում ես ինչ ես անում, ասմա, ինչ պտի ենեմ, ապճան, հազամ գը։ Ես լեննականցի Սոնիկին հարցնեմ, ասում եմ, ապճան, բա լեննականը չի մետրո չկա։ Ասում եմ, ապճան, մենք չենք ուզի օրը երկու անգամ գետինը մտնենք։ Արա ես Սոնիկի շլվարի ցեփի իջա ցալում, քայլելու ցալում, մեկ էլ մի հատ աղջիկ տենում է բխտալով ծիծաղում է, մեկ է ֆրում, դու զսպեք քեզի, զալատնիկը թուլցել է։ Մի խոսքով էսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։